Երգիչ Սարո Թովմասյանն ինստագրամյան հարթակում սթորիների տեսքով ակնարկներ է անում վերջին շրջանում իր և Տաթև Ասատրյանի միջև տեղի ունեցող հեռակա-վեճին, ճակերտավոր վեճին, որը տեղի է ունենում երկու աստղերի միջև։ Ավելի վաղ այս մասին մենք տարբեր հրապարակումներով էինք հանդես եկել, իսկ այժմ ներկայացնում ենք Սարո Թովմասյանի ակնարկն այն մասին, թե իր մենահամերգին չգալն է ճիշտ և ոչ էլ պետք է շտապել և տոմսեր գնել իր մենահամերգի համար։ Իհարկե Սարո Թովմասյանը կատակում է. Բարի ուշ երեկո, սիրելի հետևորդներ, սկզբից են անիմաստ ինֆորմացիան են, որ ես գնում եմ Մոսկվա և մյուս ինֆորմացիան համերգիս հետ կապված մարդուտին են, որ ոչ մի սոլդաուտ չի լինում, նես չի տոմս չկա, լիքը տոմս կա, այնպես որ ոչ էլ շտապեք, ոչ էլ առեք, ինձ թվում է նույնիսկ չգնալն է ճիշտը, չի հասնում իրան. Тут жара в Москве, жара тут. Добрый вечер, жара. Սարո Թովմասյանն ինստագրամյան էջում հիվանդանոցից հրապարակում է արել, այդպիսով ցույց տալով, որ կաթիլայիններ է ստանում։ Երգիչն այսօր ինստագրամյան հարթակում մեկնաբանել է լուսանկարն ու դրա շուրջ քննարկումները։ Վերջինս նշել է, որ ինքը վիտամին է պարզապես ստացել, ինչպես նաև անդրադարձել է այն մեկնաբանություններին, որում շատերը նշում են, թե Սարո Թովմասյանը հայտնվել է հիվանդանոցում, քանի որ պատժվել է Տաթև Ասատրյանին ծաղրելու համար։ Երգիչը հետևյալ կերպ է խոսել այս մասին. Շատ շնորհակալ եմ անհանգստացողների են 21 հոգու համար, մերսի շատ, ես տենց էլ գիտեի, որ դուք ինձ սիրում եք, մորքուր քրքրվես դու քո դարդից, տեսար ինչ է, այ պատժվավ է, վիտամին B12 սրսկեցին գիշերը նրան։ Երգիչ Սարոն բավականին սիրված է հանրության կողմից, նրա հրապարակումներն ինստագրամյան հարթակում վերջին շրջանում սկսել են ակտիվանալ։ Նա մեկը մյուսին հաջորդող տեսանյութեր է հրապարակում, այդպիսով նկատում, որ տվյալ կոնտենտը սիրված է ինստագրամյան հետևորդների շրջանում։ Երգիչ Սարոյի վերջին հրապարակումը, սակայն, տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք է տվել։ Բանն այն է, որ երգիչն ինստագրամյան հարթակում տեսանյութով է հանդես եկել, խոսելով այն մասին, որ պատրաստվում է ինքն էլ մի օր մասնակցել հարցազրույցներից մեկին, լացակումած խոսել իր անցած ուղու մասին և այդպիսով կարծես թե նա ծաղրում է հայկական շոու-բիզնեսի այն ներկայացուցիչներին, ովքեր մասնակցելով այս կամ այն հարցազրույցին, խոսել են իրենց անցած բարդ ճանապարհի դժվարությունների մասին։ Շատերը նշում են, որ մարդիկ, ովքեր մասնակցում են տվյալ հարցազրույցներին և անկեղծանում են, պարզապես ցանկանում են մոտիվացիա հանդիսանել շատ մարդկանց համար և ցույց տալ, որ շատ աշխատանքի և հավատի արդյունքում հնարավոր է ամեն բան փոխվի։ Երգիչ Սարոյի այս հրապարակման մեկնաբանությունները կարդալիս մեր աչքից չվրիպեց նաև դերասան Ռաֆայել Երանոսյանի մեկնաբանությունը՝ լացեք, որ տոմս ծախվի։ Այս հրապարակումից հետո համացանցի օգտատերերը նշում էին, որ Սարոն կարծես թե այս հրապարակումով նկատի ունի երգչուհի Տաթև Ասատրյանին, ով իր մենահամերգից առաջ մասնակցեց հաղորդումներից մեկին և այդպիսով կրկին անգամ պատմեց իր անցած դժվար ճանապարհի մասին։ Մեկնաբանություններում շատերը գրում էին, որ Տաթև Ասատրյանին է ծաղրում Սարոն, իր հարցազրույցի հարցերն է ձեռք առնում։ Կոնկրետ կպտում ես Տաթև Ասատրյանին, իր հարցազրույցի հարցերն ես ձեռք առնում, չի կարելի Սարո ջան, քեզ շատ սիրում ենք, բայց այդքան անլուրջ չի կարելի լինել։ Սարո ջան, որ խնդրեմ համերգիդ ինձ մի բան կնվիրես, միշտ երազել եմ թերթի բուտկա ունենամ։ Այսպիսի մեկնաբանություններով էլ մարդիկ միանում էին երգչի հրապարակմանը և այդպիսով շեշտում, որ միգուցե Սարոն նկատի ունի Տաթև Ասատրյանին։ Սարո ջան, դու լավ մարդ ես, բայց ինչի ված զգացիր Տաթև Ասատրյանի պահով, դու ունես հարգանք, սեր, ժողովրդի կողմից դու ծաղրում ես, ինչի, քո քայլը նախանձության է նման։ Մհերին կամ Ամալիային հյուր գնա, մինչև մարտի 8 կարող է համերգներդ մինչև ապրիլի 7 դնես։ Այսպիսի մեկնաբանություններ էին գրում համացանցի օգտատերերը, շատերին թվում է, որ Սարոն հենց ինքը նկատի ուներ երգչուհի Տաթև Ասատրյանին, ով սկզբնական շրջանում հայտարարեց մեկ մենահամերգի մասին, սակայն տոմսերը կարճ ժամանակահատվածում իսպառ վաճառվեցին։ Եվ այսպիսով Տաթև Ասատրյանը ևս 3 մենահամերգ հայտարարեց, իսկ այդ մենահամերգների տոմսերը ևս արագորեն սպառվեցին։ Այսպիսով համացանցի օգտատերերը նշում են, որ Սարոն իր մարտի 8-ի մենահամերգից առաջ կարող է մասնակցել հարցազրույցի և այդպիսով
մենահամերգի տոմսերը սպառվեն եւ մինչեւ ապրիլի 7 եւս մի քանի մենահամերգ ունենա։ Իրականում ում նկատի ունի երգիչը եւ իրականում ինչ կարծիք ունի այս ամենի վերաբերյալ երգչուհի Տաթև Ասատրյանը, դժվար է ասել, մեզ մնում է ներկայացնել մի քանի մեկնաբանություն։ Հավելենք նաև, որ ավելի վաղ ներկայացրել էինք, թե ինչպես էր Թաթա Սիմոնյանը բեմ բարձրանում եւ Տաթև Ասատրյանին նվիրում ծաղիկներ, որից հետո նրանք համատեղ կատարում էին իրենց վերջին աշխատանքը, որը ընդամենը օրեր առաջ են ներկայացրել։ Նշենք նաև, որ մեր աչքից չի վրիպել, որ հերթական անգամ բեմում է եղել նաև փոքրիկ Նժդեհը, ով ինչպես Տաթև Ասատրյանն է խոստովանում, բավականին մեծացել է։ Տաթև Ասատրյանն իր խոսքում նշում է, որ հաջորդ մենահամերգին, որը նախատեսվում է լինել մարզադաշտում, Նժդեհը արդեն կլինի իր հասակին։ Նշենք նաև, որ Տաթև Ասատրյանը նշել է, որ Նժդեհը պարապում է, սովորում է եւ ցանկանում է երաժիշտ դառնալ։ Տաթևը նշել է, որ միայն լավ սովորելու արդյունքում մոտ ապագայում Նժդեհին կարելի է տեսնել իր բենդում։ Ներկայացնում ենք այս հիշարժան օրվա բացառիկ կադրերը առանց մեկնաբանության։ Մյուս համերգին արդեն իմ բոյին կտեսնի։ Բայց այս համերգներին չէ, մարզադաշտի։ Մեծ տակ։ Ավելի լավ սովորել, հաջորդ անգամներին են բենդում նստած կլինես։ Արի մոտես։ Այ ժողովուրդ ջան, շատ եք հարցնում, թե Նժդեհը որտեղա ոնց է ու ինչ է անում։ Ուզում եմ ասել, որ հանգիստ եղեք, ամեն ինչ լավ է լինելու։ Չէ՞ կյանքս։ Ժողովուրդ ջան, մենք վրինում ենք, գալու ենք Ռոստով, կնասադար